Երկար տարիներ որոշակի դաթարներով եւ շատ լավ է պատկերացնում թե ինչպիսի կազմունի վտանգավոր է արված դարբանցում այստեղ հիմա տեսնենք դուրս է գալիս մենմենակ Վադիմ Պայրելին եւ նրա այդ պայքարում հարվածը կփորձի Վորսալ Յուրչենկոն արված եւ ուժեղ փոխանցում առաջ Սանագոբեշ եւ Դերի սիմուլյացիայի համար մեզ մոտ Հայաստանում սկսել են արդեն խիստ բաժը հարկածը գնդակը փոխացում արված եւ այստեղ փոխում է գրոյողությունը Դաղվաշյանի հետ է խաղում Բոլևիչ դեպի Տուգանային եւ միայն այստեղ կորցրեց գնդակը Բենիկովանիսյան արված դարպասին շեղը նշանակ Ջիասի շրջանցում է փոխանցում Տուգանային հրապարակ այստեղ էլ չկա ոչինչ Շացրեց Գրիգորյան եւ այդ լամիսների լավագույն ֆուտբոլիստի մրցանակը նրան բաժին ասավ զուր տեղը չէ Գրիգորյան արված եւ Իվեր Կատին Վասպուրակ Մինասյան ոչ սա արված էր դարպաս խախտում Գրիգորյան Գալվաո քիչ ժամանակ է մնացել առաջին կեսի ավարտի Ռումյանով Սեփյանով Իվեր Կատի Յուրի Գարեգինյանը գրում է հիմա Նանոյը Յուրի Գարեգինյանը ասավ առաջինը գնդակին Պետրոս Ավետիսյան Պետրոս արված շեղ է արվջո փոխանցում էր Պետրոս Ավետիսյանի ուղղությամբ բարձրից դեպի Ջեֆերսոնը եւ այստեղում եւ այստեղ Սանագոմեշն առաջինն է ասնում գնդակին փոխանցում այն հրաπαրակ անաջող էր Բենիկովանիսյան ցախով հիմա փոխանցում եւ այստեղ Կար տարածություն Դավիդյան Ռումյանով Սեփյան եւ երկինքի արվածում Ռումյան Վելեմիրը դուրս գա խաղադաշ նրա մարզաշապիկին Վելեմիրը գրված Վտանգավոր է արված չկա այստեղ արված եւ գոլ բայց հաղի զուրս Ջիասին ահա այստեղ Կարելի էր այստեղ վիճել։ Թե կար արդյոք խաղից դուրս վիճակ թե ոչ։ Պետրոս Ավետիսյան, Ավետիսյան 11 մետրանոց, վաստակեց այդ 11 մետրանոցը, գտավ հատվածը եւ Պապե Կամարան արդեն պատրաստ է դաշ դուրս գալ, Ավետիսյան արված գոլ։ Գոլ բացված է Աշիվը բարեկամներ 1-0 Նոան Պետրոս Ավետիսյանի 11 մետրանոցի շնորհիվ առաջ է բերում իր թիմին 1-0 Դե չեմ սխալվում 11 ոչ Սանագոմեշը գնդակի մոտ է արված բարձրեր Վանգու փոխանցում առաջ եւ Իմեր կա Դավիդյանին Դավիդյան հարված եւ այստեղ Եվ 11 մետրանոց է նշանակում մրցավարը բաց թողեցի ես դրվակ Հարված գոլ Միկեր գնդակ դուարկեց դա Փոխանցում դեպի Տուգանային հրապարակ եւ Կովալենկո թողնում է գնդակը փոխանցում եւ այստեղ Վանգուն խանգարում է ուր է արված Յուրչենկո ոտքով է հետ մղում գնդակը Դավիթ Յուրչենկոն ահավոր են պաշտպանում Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ այստեղ էլ Միխալկո իսկ 35 խաղան արդեն կիսաեզրափակիչ պատասխանատու Ազարով արված, ոչ պատնիր վրա է ընդունում գնդակն իր կողմը թեքելու համար։ Դավիդյան արված։ Մենք Գարեգինյան փոխացում, հրաշալի փոխացում էր եւ այստեղ դաշնավոր